Եղել է որ տեստերել են կտրվել։ Տեստը չեն հաղթարել։ Եղել է որ մեծամասն իհարկե բանավորի հարցաշարն է։ Հիմնականում ասենք ավելի դժվար եղել հաղթարելու մրցույթի մասնակիցներին։ Դուք ինքներդ ծանոթ եք հարցերին։ Դե գիտեք ինչ կա, մենք իհարկե բոլոր Ոչել այդքան շատ, ասենք թե մաչելի։ Ասենք գնումների մասին օրենքը ճիշտ ասած պետք է տնօրինները դիրապետեն, անկեղծ օրենքն եմ ասում։ Եվ այնտեղից հարցեր կա։ Դե չէ որ գնումների հետ կապված մենք մեծ քաշքշումների մեջ ենք ժամանակին ընկել։